Արտակարգ դրությունը 4-րդ անգամ են երկարաձգում, որ մարդկանց գոնությունը չթուլանա։ Պարե Տիգրան Ավինյանը վստահեցրեց, իրենք էլ օր առաջ ուզում են հանել սահմանափակումները, բայց դեռ ժամանակը չէ։ Եթե մենք հենց այսօր պարոն Մարուկյան հանենք արտակարգ դրության ռեժիմի, այս որոշումը չկայացնեինք եւ այսօր այս քննարկումը տեղի չունենար, գրեթե բոլոր սահմանափակումները, որոնք որ այսօր գործում են, հնարավոր չէր լինի պահպանել։ Պարետատան սեղանին այս կամ այն բնակավայրում պարետային ժամ սահմանելու առաջարկներ եղել են, բայց հրաժարվել են։ Տիգրան Ավինյանը հույս ունի, որ ընդհանուր կարգուկանոնը կթուլացնի համաճարակի տարածման տեմպը։ 135,000-ից ավելի թեստավորում են արել, 19 բժշկական հաստատություններում պայքարում են մարդկանց առողջության համար, իսկ 10,000 քաղաքացի էլ բուժվում է տանը։ Հիվանդների պարագայում շատ են քաղաքացիներ, ովքեր մեկուսացված են եւ չունեն սնունդը որևէ կերպ առաքելու ինչ-որ հնարավորություն, եւ նրանց խորհուրդ է տրվում, ով հիվանդներից լավ է զգում, գնա խանութ եւ գնումներ կատարի։ Երբեմն սա կարող է, վստահ եմ, կհամաձայնվեք, տարածման լուրջ պատճառ դառնալ։ Գործում է սննդի հատակարարման նաեւ որոշակի ցանց, որը իրականացում է մարզպետարանների եւ տեղական ինքնակառավարման մարմինների միջոցով, եթե անձինք ունենում են սննդի կարիք, նրանք այդ սնունդը ստանում են, ինչ վերաբերում է այն անձանց, ովքեր որ ընտանիքով վարակված են, իսկ կարծում եմ հնարավորինս պետք է փորձել օգտվել առաքման ծառայություններից, որոնք որ այս օրերին եւ կարելի ասել մարտից սկսած շատ մեծ ծավալներով եւ մեծ զարգացումներ են եղել այս շուկաներում։ Պարետը լավ լուր ունի դպրոցականների ու նրա ստնողների համար, անում են ամեն ինչ, որ սեպտեմբերից հեռավար ուսուցումից հրաժարվեն։ Ներառյալ հանրակրթության ոլորտում, մի քանի այլ ոլորտներում այս պայդրությամբ սահմանվում են կանոններ, որոնք որ հետագայում հնարավորություն կտան այդ ոլորտներում աշխատանքները կազմակերպելու առումով։ Իսկ սեպտեմբերին խորհրդարանում կքննեն կորոնավիրուսի դեմ կառավարության պայքարի արդյունավետության հարցը։ Քնիչ հանձնաժողով արդեն ստեղծվել է, բայց ընդդիմությունը արդեն այսօր տապալված եւ իներցիոն է որակում այդ պայքարը։ Համարվում է, որ ամենագետներ տան, որոնք նստած են եւ իրանք են մենակետ որոշումները կայացնում միայնակ ձևով, դա լավ չի։ Ի վերջո հասնելու է նաեւ քաղաքական պատասխանատվության պահը։ Ես չեմ ուզում հիմա առաջանցնեմ դեպքերից, ինձ ուղղակի հետաքրքրում է, քանի անգամ մենք պետք է նորից գանք արտակարգ դրությունը երկարացնենք։ 7 անգամ, 10 անգամ, 14 անգամ, ամեն անգամ ինչ ենք ասելու ստեղ։ Բոլոր դեպքերում դուք ձեր հագիստ ձեր տեղը նստեք, հա, սովը կսկսվի, չի սկսվի, դուք եք ելնելու պատասխանատու։ Հագիստ նստեք, ռեպլիկներ մի արեք, ով որ անում է։ Ես կարծում եմ, որ մենք ճանապարհ ունենք անցնելու մեր ժողովրդը արժանի է լավ կյանքի, եւ ժպիտներով, ամենագիտությամբ մենք տեղ չենք հասնի, պետք է ընդունել ճիշտ որոշումներ, որ այսօր մենք չենք տեսնում։ Էդմոն Մարուկյանն էլ դժգոհեց, իրենց ոչ մի առաջարկ չի ընդունվել։ Հանգստյան օրերին մարզերով շրջել է պարզել, մարդիկ ճկրում են վարկերի տակ, դաշտում գործանող մարդուն էլ դիմակի համար տուգանում են, արդյունքում եւ իշխանությունը եւ նրա քայլերը մարդկանց աչքից ընկնում են։ 100,000 դրամների տրամադրման եւ հավելյալ թոշակի տրամադրման, հարկային արձակուրդի, վարկային արձակուրդի հետ կապված ոչ մի առաջարկություն ընդդիմության կողմից ներկայացված չի ընդունել կառավարությունը, եւ ասելա մենք ամեն ինչ գիտենք, մենք սա կառավարում ենք։ Այսօր քննարկման ընթացքում ասվում է, որ հայեցակարգային սխալներ են թույլ տրվել, բան, ընդ որում չի ասվում, թե դա ինչ սխալների մասին է խոսքը գնում։ Բնականաբար, չգիտեմ ով է ծիծաղում։ Պարոն նախարարը է ծիծաղում։ Բոլորը եք ծիծաղում։ Այսինքն հազարավոր մարդիկ այս պահին կորոնավիրուսով վարակված են, դուք ծիծաղում եք, հա։ Սովի են մատնված, դուք ծիծաղում եք։ Ժողովուրդ ջան, սա մեր իմ քայլը մեծամասնության ծիծաղնա, ես հույս ունեմ քնիչ հանձնաժողովում չեք ծիծաղի։ Արտակարգ դրությունը երկարաձգելու հարցի քննարկման ավարտին իմ քայլը խմբակցությունը մերժեց ԲՀԿ-ի առաջարկը՝ չեղյալ հայտարարել հավաքներ կամ հանրային միջոցառումներ իրականացնելու սահմանափակումներն ու արգելքները։ Տիգրան Ավինյանն էլ կողմ չի այդ առաջարկին, չէ՞ որ վիրուսը հենց նշան դրեքի ու արսանիքի արարողություններում տարածվեց, իսկ ընդդիմադիրները պնդում են, կորոնավիրուսի դեմ պայքարի անվան տակ մարդկանց բողոքելու իրավունքներն է իշխանությունը սահմանափակում։ Կարնե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։